Ողջույն ձեզ հարգելի հայրենակիցներ, միասնական տեղեկատվական կենտրոնը շարունակում է իր աշխատանքները Երևանից։ Նախ իրավիճակը ռազմաճակատում։ Այսօր ողջ օրը Ադրբեջանի զինված ուժերը, ինչպես նաև նրան աջակցող, զինակցող ահաբեկչական խմբավորումները, հատուկ նշանակության տարբեր ջոկատները շարունակել են իրենց հարձակողական տարաբնույթ գործողությունները Հայաստանի Հանրապետության սահմանի երկայնքով տեղակայված ուրեմն ստորաբաժանումների ուղությամբ, ինչպես նաև Արցախի հյուսիսից մինչև հարավային ուղությունը։ Բերձորի ուղությամբ և հարավային հատվածում որոշակի ոչ լայնամասշտաբ մարտական գործողություններ են ընթացել։ Հակառակորդին չի հաջողվել առաջանալ դեպի Բերձորի ուղություն, չնայած նրա որոշակի ջանքերին։ Այս ուղությամբ մեր զինված ուժերի ստորաբաժանումներին հաջողվել է որոշակի դիրքային բարելավումներ իրականացնել։ Հյուսիսային ուղությամբ հիմնականում վարվել է հրետանային ուրեմն կրակ հրետակոծություն, մասնավորապես Մարտակերտ և ավելի հյուսիս ընկած ստորաբաժանումների ուղությամբ։ Օրվա ընթացքում դուք տեսաք ապացույցները Ադրբեջանի վայրագությունների, որոնց արդյունքում կան քաղաքացիական անձանց զոհեր և վիրավորներ Շուշի և Ստեպանակերտ քաղաքում, հարված է հասցվել նույնիսկ ծննդատանը և այլ շինություններին։ Նրանց մասին առանձին նշվել է Արցախի կողմից, Հայաստանի Հանրապետության արգործնախարարության կողմից։ Այս կապակցությամբ մենք հրավիրել ենք աշխարհի ուշադրությունը։ Մարտական գործողությունները շարունակվել են նաև հարավային ուղությամբ և նախորդիվ նշված գյուղերի ուղությամբ դիվերսիոն խմբերի չեզոքացման աշխատանքները։ Այդ աշխատանքները շարունակվում են, դրանք կրում են օջախային, դանդաղ, ոչ ինտենսիվ, սակայն համառ բնույթ։ Այս ուղությամբ որևէ առանձին առարկայական զարգացումներ այս պահին նշել չեմ կարող։ Պաշտպանության բանակը բազմիցս ընդգծել է իր հանձնառությունը կրակի դադարեցման վերաբերյալ ձեռք բերված պայմանավորվածություններին հավատարիմ մնալու կապակցությամբ։ Սակայն այդ պայմանավորվածությունների մասին ադրբեջանական կողմի պատկերացումները կարծես թե ամբողջությամբ այլ են, իրենք այդ պայմանավորվածությունները կարծես թե մեկնաբանում են որպես Արցախի խաղաղ բնակչությանը և ենթակառուցվածքները թիրախավորելու արցախահայությանը բնադրինջելու թույլ տվություն։ Դա այդպես չի կարող լինել։ Արցախի պաշտպանության բանակը ձեռնարկում է բոլոր անհրաժեշտ քայլերը Արցախի ժողովրդին ուղված ցանկացած վտանգ չեզոքացնելու ուղությամբ և հետ այսու ձեռնարկելու է նույն քայլերը։ Ընդհանուր առմամբ իրավիճակն այսպիսին է, ինչպես նշել եմ, մարտական գործողությունները չունեն նույն խտությունը, նույն ուրեմն ընդգրկվածությունը, նույն թափը, նույն դինամիկան, դրանք օջախային են, բայց շարունակական են։ Կիրառվում է հիմնականում դիվերսիոն խմբեր, կիրառվում են հրետանային միջոցներ, մասամբ օդուր։ Սա է ընդհանուր ռազմաճակատում տիրող իրավիճակը։